Բարձրաց առաջինը եթերում հարցազրույցն է։ Այս թողարկման թեման շատերին կհետաքրքրի, բայց ավելի շատ այն պիտի հետաքրքրի հողագործին։ Ինչպես գիտեք, կառավարությունը որոշել է զիջել 2006-08 թվականներին գյուղացիների եւ քաղաքացիների կուտակած գույքարկի եւ հողի հարկի պարտքերը։ Դա հնարավոր է դարձել այն բանից հետո, երբ կառավարությունը որոշեց ազգային ժողով ներկայանալ օրենսդրական հերթական փոփոխություններով։ Իմ զրուցակիցը տարածքային կառավարման փոխնախարար Վաչե Տերտերյանն է, բարև ձեզ։ Բարև Տերտերյան։ Բերեք սկսենք նրանից, թե ում նախաձեռնությունն է սա եւ ինչու է այսպիսի քայլ կատարելու անհրաժեշտություն առաջացել։ Շատ լավ։ Նախաձեռնությունը կառավարությանն է եւ կառավարությունն է ներկայացրել այս օրենքների նախագծերի փաթեթ ազգային ժողով, բայց այս դեպքում ես կուզեմ անպայման նշել, որ նախաձեռնությունը իր բովանդակային մասով ունի պատմություն։ Եվ այդ պատմությունը շուրջ 1 տարվա է, երբ ազգային ժողովի պատգամավորներ պարոնայք Գալուս Սահակյանի, Արա Հովանեսյանի, Վարդան Այվազյանի, Մարտին Սարգսյանի եւ ելի պատգամավորների կողմից շրջանառության մեջ դրված գույքարկից արտոնություններ, գույքարկով արտոնություններ տրամադրելու մասին օրենքի նախագիծ։ Դուք հանրապետականների թվարկեցիք։ Այո, հանրապետական կուսակցության պատգամավորների կողմից ներկայացված օրենքի նախագիծը, ինչը կառավարությունում քննարկվելուց հետո առաջարկվեց այն լրամշակել եւ ավելի ընդարձակ դարձնել, հատկապես այն մասով, ինչը վերաբերվում էր վարչարարությունը, տեղական հարկերի մասով վարչարարության մեջ առկա խնդիրները լուծելուն։ Եվ նրանց այդ համատեղ աշխատանքի արդյունքում եւ համաձայնությամբ կառավարությունը ներկայացրեց ազգային ժողովի այն փաթեթը, ինչի մասին մենք այսօր խոսում ենք։ Եթե շատ այսպես սխեմատիկ ներկայացնեմ փաթեթի բովանդակությունը, ապա այն վերաբերվում է 1996 թվականից սկսված տեղական ինքնակառավարման մարմինների ներդրման նորմանից սկսված մինչև 2012 թվականի հունվարի 1-ը առկա ապարքներին եւ տուժերով, տուգանքներով 43 միլիարդ։ Այո, ապարքների առելի թիվ է։ Մեծ թիվ է, բայց առելի, եթե համեմատենք, նա այսօրվա մեր համայնքային բյուջեների հետ, մի տարվա բյուջեի հետ հարաբերելի թիվ է, եթե հաշվենք, որ 16 տարում հավաքված ապարքը հարաբերելի է 1 տարվա համայնքային բյուջեի հետ, ու իհարկե ես բացահանում եմ դրանից Երևանին տրվող պատվիրակված լիազորություններով, դոտացիաները, սուբսիդիաները եւ այլն, ու մոտորապես կարգով համեմատել են։ Այդ ապարքների ճնշող մեծամասնությունը ձևավորվել է հենց առաջի տարվանից, 96 թվականից սկսած, մինչև երևի թե 2002-2003-2004 թվականները։ Պարոն Տերտերյան, բերեք նախ միայն կխնդրեի կարճ ասել, ինչու են կուտակվել այս գումարները։ Այս գումարները կուտակվել են առաջին հերթին մեր հարկատուների չվճարման պատճառով, ես չեմ ասում ինչ հիմնավորումներով, որովհետև մեր երկրում հարկ վճարելու պարտավորությունը հարկատուի վրա է, եւ նաեւ անկասկած եւ մեծ մասով մեր տեղական ինքնակառավարման մարմինների պատասխանատուների ոչ պատշաճ աշխատանքի արդյունքում, որտեղ եթե նրանք լինեին հետևողական, կիրառեին իրենց օրենքով վերապահված գործիքները, գործիքակազմը, ակնհայտորեն այս թվերը այսպիսին չէին լինի։ Իհարկե կլինեին որոշակի ապարքներ, պայմանավորված օբյեկտիվ հանգամանքներով, մարդկանց սոցիալական իրավիճակով, միգուցե տարիների ընթացքում տեղի ունեցած տարբեր պատճառներով, ես նկատում եմ բարենպաստ գյուղատնտեսական տարի եւ այլն, բայց ակնհայտ է, որ մի դեպքում դա մեր կողմից, բնակության կողմից չվճարումներն են, մյուս կողմից տեղական ինքնակառավարման մարմինների ոչ պատշաճ աշխատանք։ Իսկ ինչու եք վստահ, որ այս զիջումը կատարելուց հետո նոր ապարքներ չեն կուտակվի։ Նու վստահությունը պայմանավորված է մի քանի վերլուծությունների եւ մի քանի փաստերի վրա։ Պետք է արձանագրենք, որ վերջին տարիներին, հատկապես վերջին 3-4-5 տարիներին մենք էական դինամիկա ունենք հարկերի հավաքագրման մակարդակի բարձրացման մեջ։ Մենք հիմա որոշակի գովանդակությամբ արձանագրում ենք, որ միջին ցուցանիշը մոտեցել է 95-96%-ին եւ հարկերի, հողի հարկի եւ գույքահարկի գծով։ Այն դեպքում, երբ որ մենք ոչ վաղ անցյալում 30-40-50%-անոց ցուցանիշներ ունեինք, սա բավականին օպտիմիստական տրամադրություն է ստեղծում եւ մենք վստահ ենք, որ այս միտումները կարողանանք համակարգի առումով պահպանել եւ այլևս նման ապարքներ կամ այդ ծավալի ապարքներ չեն ձևավորվի։ Պարոն Տերտերյան, այս քայլով ով է շահում գլխավորը։ Իրականում այս քայլով տեղի ունենում հետևյալը, եթե խոսքը վերաբերում է մինչև 2008 թվականի հունվարի 1-ի դրությամբ ձևավորված ապարքներին, ապա ասել շահել կամ
կորցնել երևի թե ես կգերադասեի իրերը իրենց անունով անվանել այն առումով, որ մինչև 2008 թվականին ձևավորված ապարտների մասով այսօրվա մեր օրենսդրությամբ մենք արդյունավետ վարչարարության մեխանիզմներ չունենք, այսինքն մեր համայնքների ղեկավարները չեն կարողանում դիմել դատարան, չեն կարողանում հայցադիմումներ ներկայացնել եւ հավաքագրել այդ գումարները, այսինքն մինչև 2008-ը դա անհուսալի գումար էր։ Դրանք ես անհուսալի տերմինը պատահաբար չօգտագործեցի, որովհետեւ հուսափեցի օգտագործելուց, որովհետև անհուսալի, բովանդակությամբ այո, անհուսալի են, անհուսալին հարկային օրենսդրությամբ այլ կատեգորիա է, այո, դրանք անհուսալի պարտքեր են, այսինքն երբ մենք գյուղացուն ազատում ենք այդ բերից, պետք է ուրախանան, որ ազատվել է, թե նա մոռացել է արդեն, թե որ պարտք է։ Գիտեք ինչ, որպես կանոն այդ ապարքների մեջ մեծ ծավալ են կազմում այն ապարքները, որոնց պարտատերերը կամ որոնց հարկատուները այսօր կամ արդեն օտարվել են գույքից, կամ այդ գույքը այլևս իրենց չէ, կամ բացակայում են հանրապետությունից։ Ու իհարկե, եթե ֆիզիկապես հարկատուի տեսանկյունից նայեն, կարծում եմ, որ պիտի ուրախանան, բայց ուրախանան հաստատ գիտակցելով, որ այլևս նման բան չի լինելու եւ նման ապարքներ չեն ձևավորվելու։ Համենայն դեպս 2008 թվականի հունվարի 1-ից հետո դրությունը էապես փոխվել է։ Ես կրկնում եմ, որ մենք հավաքագրում ունենք բարձր եւ բացի այդ, այսօր ինքը 2008 թվականի 1-ից հետո եղած ապարքների նկատմամբ բոլորովին այլ մեխանիզմներ է։ Դա թողնենք մի փոքր հետո, դուք կհիշեք, էլի այսպիսի ակցիաներ եղել են, որ գիտեք ինչ, հողի հարկի մասով մենք ունեցել ենք երկու անգամ արտոնություններ, բայց այս մասշտաբի ակցիա չի եղել, ոչ, համենայն դեպս տեղական ինքնակառավարման համակարգում չի եղել։ Պարոն Տերտերյան, հիմա դիտարկենք այն մարդկանց աչքերով այս օրենսդրական նախաձեռնությունը, որից շատերն են շահում իսկապես, այն մարդկանց աչքերով, ովքեր պարտաճանաչ են եղել առ այսօր եւ հարկ ու տուրքը լավ վատ վճարել են այդ մարդիկ, հիմա նրանք չեն մտածի, որ ինչու տվեցինք այդ գումարը, մեզ էլ կներեին այսօր։ Ну ես համենայն դեպս կուզենայի, որ իրենք այդպես չմտածային, որովհետեւ պարտաճանաչ հարկատու լինելը դա բացի ամեն ինչից նաեւ քաղաքացիական կեցվածք է, քաղաքացիական դիրքորոշում է։ Ես շատ կուզենայի, որ իրենք այդպես չմտածային, բայց կրկնում եմ, մենք հիմա ոչ թե արտոնություն ենք տալիս այդ մասով, այլ մենք ուղղակի ֆիքսում ենք իրավիճակը եւ այս քայլը ավելի շատ վարչարարություն է, քան որոշակի առումով արտոնության տրամադրում։ Մենք այդ ապարքները տարեց տարի համայնքային բյուջեներում արտացոլում ենք, որոշակի աշխատանք են կատարում այդ ապարքները նորից վերահաշվեգրելու համար, բայց արդյունքում մենք համենայն դեպս մինչև 2008 թվականը այլևս ոչ մի էական սպասելիք չունենք։ Մենք սրանով համայնքներին հնարավորություն ենք տալիս իրենց բյուջեները եւ բազաները ավելի իրատեսական դարձնել եւ այն ջանքերը, ճիքերը, որոնք գործադրվում են բազաների վարման, հարկահավաքությունը պատշաճ կազմակերպելու, ուղղել իրատեսական բյուջեների եւ իրատեսական հարկերի ուղղությամբ։ Իմ ասածը օբյեկտիվ անհավասարության մասին է, որ առաջանում է օրենսդրական այս նախաձեռնությունը այսօր հինագիծը ընդունելուց հետո։ Գիտեք ինչ, հարգելի նվեր, ես նորից ուզում եմ շեշտել, որ այս օրինագծի ընդունումից չէ, որ դա առաջանում է, դա արդեն առաջացել է, որովհետև մենք ունենք իրավական որոշակի կարգավորումներ, համաձայն որի մենք այլևս 2008 թվականի հունվարի 1-ից առաջ ընկած կամ նախկին ժամանակաշրջանում ընկած հարկերի նկատմամբ որևէ վարչարարություն չեն կարողանում իրականացնել, այսինքն մենք որևէ շանս չունենք այդ հարկերը որևէ ձևով հետ հավաքագրելու, այսինքն դա փաստ է այսօր, ովքեր չեն վճարել, նրանք չեն վճարել եւ այս իրավիճակն է ստեղծվել։ Եթե վերադառնանք ազգային ժողովի լսումների, այդ մտնոլորտից ինչը պիտի առանձնացնել։ Ну, մի շարք կարևոր հարցադրումներ եւ փաստորեն շատ պատգամավորների մոտ այդ մտահոգությունը կար, նո մասնավորապես այս խնդիրը, ինչի մասին հիմա մենք խոսում ենք եւ դուք բարձրացրեցիք։ Երկրորդ խնդիրը, թե իսկ ինչ մենք քայլեր ենք նախատեսել այս փաթեթում, որպեսզի բացառենք նման տրամադրությունները կամ հետընթացը, այսինքն ապահովենք հարկային արդյունավետ վարչարարություն ապագայում եւ նաեւ որոշակի իրավական առումով առաջարկություններ, որոնք մի փոքր ավելի կհեշտացնեին օրենքի կիրառումը կամ հատկապես հարկ վճարողների տեսանկյունից ավելի կհեշտացնեին 2008-10 թվականների համար հաշվեգրված ապարքների վճարումը։ Դուք գիտեք, որ մենք այնտեղ ժամանակացույցեր ենք նախատեսել,
պատգամավորներից մի քանիսը, մասնարարապես պարոն Մարտինը Սարգսյան, առաջարկեց, որ այդ ժամանակացույցների փոխարեն մենք ժամկետը երկարացնենք եւ ավելի ինքնուրույնություն տանք համայնքներին ամեն կոնկրետ դեպքում որոշակի այսպես որոշում ներկայացնելու։ Ու ժառանգություն կուսակցությունից առաջարկություն եղավ, պատգամավորներից առաջարկություն եղավ փորձել այս արտոնության 8-10 թվականի արտոնության տարածումը ավելի թիրախավորել ըստ սոցիալական խմբերի, եղավ առաջարկություն նաև դիտարկել հարկվող օբյեկտները ըստ դասակարգել, փորձել դասակարգել ըստ նրանց մեծության, նո մասնարարպես ասենք քանի հեկտար հող եւ այլն։ Պարոն Վարդան Այվազյանը առաջարկեց մեկ անգամ եւս քննարկել վաղեմության ժամկետը, մենք առաջարկել ենք 10 տարի երկարացնել վաղեմության ժամկետը, առաջարկվեց քննարկել նաև ժամկետի երկարության ժամանակահատվածի խնդիրը, մենք բնականաբար պատրաստական ընդունեցինք այդ առաջարկությունները եւ կարծում եմ ինչեւ հաջորդ ընթերցում մենք շանս կունենանք դա քննարկելու անպայման։ Դուք մոտենում եք քաղաքական ենթատեքստին, ընդդիմությունը ինչ էր ասում, քվեարկելու է նախաձեռնության օգտին ի վերջո։ Նու ես կարող եմ միայն իմ տպավորությունը ձեզ փոխանցել, համենայն դեպս դաշնակցության պատգամավորների կողմից դրական, այսպես ես շատ զգուշ այդ բառը օգտագործեմ, նույնիսկ պատգամավորներից մեկը ասաց, որ անպայման դրական են քվեարկելու, բայց ունեն մտահոգություն ու որոշակի հարցերի շուրջ, հատկապես նաև ժամանակի առումով, թե ինչու է կառավարությունը հիմա անում այս հարցը։ Պարոն Տերտերյան, հիմա գանք թե ում վրա է տարածվում կոնկրետ եւ ինչ ժամանակացույց է գործելու։ Ապարքների հարկային բերից ազատվում են բոլորը, թե կլինեն մարդիկ, ովքեր այնուամենայնիվ պիտի կրեն հարկային բերը, եւ դա ինչ է ենթադրում իրենից։ Մինչեւ 2008 թվականի հունվարի 1-ը ազատվում են բոլորը, որովհետեւ կրկնում եմ, այս դեպքում ոչ թե ազատվում են, այլ այս փաստը մենք արձանագրում ենք բոլորի համար, որովհետեւ օրենքը այսօր իսկ գործող, առանց այս փաթեթի 96-ից 2008-ին կաց։ Այո, այսօր իսկ այդ օրենքը մեզ թույլ չի տալիս որևէ հարկատու սուբյեկտի նկատմամբ որևէ վարչարարություն իրականացնել եւ փորձել մինչեւ 2008 թվականի հունվարի 1-ը ապարքները ետ գանձել։ Այսինքն այստեղ մենք որևէ այլ ընտրանք չունենք, մենք այստեղ մաքուր վարչարարություն ենք անում բազաները մաքրելու եւ իրատեսական դարձնելու առումով։ Ինչ վերաբերում է 2008 թվականից հետո մինչեւ 2010 թվականը կամ 11 թվականի հունվարի 1-ը ընկած ժամանակահատվածին, ապա կտարածվեն բոլոր հարկատուների վրա, բայց մի սահմանափակումով փոխադրամիջոցների մասով վերինշեմ է սահմանված մինչև 1 միլիոն դրամ, գույքահարկի եւ հողի հարկի մասով 2 միլիոն դրամ։ Մենք սրանով փորձել ենք առանձնացնել առանձնապես խոշոր հարկատուներին եւ նրանց նկատմամբ առանձին վարչարարություն իրականացնել, այսինքն նրանց նկատմամբ մուծիր մայր գումարները ազատվիր դուշ դուգանքի սխեման չի աշխատի, նրանց նկատմամբ համայնքները կիրառեն օրենքով սահմանված իրենց լիազորությունները եւ մասնավորապես կդիմեն դատարաններ դատական հայցով բռնագանձումներ իրականացնելու նպատակով։ Այսինքն այնուամենայնիվ տարաջատում դրվում է խոշոր հարկատուի եւ փոքրի միջի։ Ու 1 միլիոն խոշորի զիջում չի լինելու, ես այսպես չի լինելու, 2 միլիոնից ավելի պարագայում այդ զիջումները օրենքը նրանց վրա չի տարածվում։ Պարոն Տերտերյան, առհասարակ համայնքային բյուջե ասածը ինչ բան է, եթե մենք հաշվի առնենք հավաքագրման գլխավոր թիրախները, դա գույքահարկ, հողի հարկ, եթե անգամ համայնքը 100%-անոց հավաքագրում է անում գումարի, պարզվում է, որ ինքը այդ գումարով գոյատևել եւ ապրել չի կարող, այդպես է թե ոչ։ Շատ համայնքների դեպքում թերևս այդպես է, որովհետեւ գաղտնիք չէ, մեր համայնքների, շատ համայնքների բյուջեները բավարար չեն կամ ցանկալի մակարդակի չեն, որ հնարավոր դարձնեն տեղական ինքնակառավարման օրենսքով եւ գաղափարախոսությամբ ընդհանրապես համայնքների վերապահված լիազորությունների իրականացումը։ Բայց ինչու, որտեղից է գալիս դա։ Դա գալիս է անգամ բերի հողեր, լավ տարածք, լավ համայնք, ամեն ինչ տեղը տեղին, բայց էլի չի կարողանում ինքն իրեն ծածկել։ Մենք դժվարանում ենք այսօրվա մակարդակով մեր հողի հարկը եւ գույքահարկը հավաքագրելուց, որպեսզի համայնքը կարողանա բավարար բյուջե ունենալ, մենք պիտի նրան կամ ավելացնեն գույքահարկի եւ հողի հարկի մակարդակը, այսինքն ծավալները ավելացնենք, երկրորդ ճանապարհը ավելացնենք պետության կողմից համայնքներին տրվող եւ համարտեսման դոտացիաները եւ նպատակային սուբսիդիաները, եւ երրորդ ճանապարհը հնարավոր դարձնենք համայնքներում նոր տեղական հարկատեսակների ներդրումը։
Նոր տեղական հարկատեսակների մասով մենք անցած տարի արդեն իսկ փոփոխություն արեցինք օրենքում հարկերի մասին եւ որոշակի նոր տեղական հարկատեսակներ նախատեսեցինք։ Իհարկե հույս ունենալ կամ սպասել, որ առաջիկա տարիներին հատկապես այս քայլով խոշոր դրամական կամ ֆինանսական հոսքեր կապահովեն համայնքներում դժվար է, բայց մյուս կողմից էլ մենք համայնքներին այդ իրավասությունը տվել ենք, որպեսզի նրանք կարողանան սեփական պատասխանատվությամբ այս ուղղությամբ որոշակի քայլեր ձեռնարկեն։ Մենք մի շատ կարևոր քայլ ենք արել եւ համայնքների վարչական սահմաններից դուրս գտնվող պետական սեփականություն համարվող հողերը ընդգրկել ենք համայնքների վարչական տարածքներում, նրանք թողնելով մեծի մասամբ պետական, բայց այնուամենայնիվ դրանց վարչարարության մեջ մեզ դերակատարում ենք թողել համայնքներին եւ դրանց վարձավճարները եւ օգտագործումից ստացվող մուտքերը ամրացնելով համայնքային բյուջեներին։ Բոլոր համայնքները դոտացիոն դոտացիա ստանում են, այդ թվում նաեւ Երևան, ինչը որ զարմանալի է։ Մեր համահարթեցման մասին օրենքի տրամաբանությունն է այդպիսին, որ նա բոլոր համայնքներին տալիս է դոտացիա, այլ բան է, որ ամեն համայնք ստանում է տարբեր ծավալի դոտացիա կախված իր եկամտային հնարավորություններից։ Շնորհակալություն այս պարզաբանումների համար։ Այսպես էր այսօր հարցազրույցը, իմ զրուցակիցը տարածքային կառավարման փոխնախարար Վաչե Տերտերյանը։ Հաջողություն։